Արժանի ես Տեր, ողջ փառքը վերցնելու, արժանի ես, որ գանք խոնարհվենք քո առաջ ու ասենք, դու ես Տիրակալը, դու ես մեր առաջնորդը, մեր Փրկիչը, փառք ու գոյություն քեզ, մեծ հզոր, կատարյալ Աստված, հալելույա, ամեն, ամեն, փառք, փառք, փառք մեր Տիրոջը, փառք Աստծուն, արժանի ա մեր Տիրակալը, սիրելիս, փառք Տիրոջը, փառք Աստծուն, Բոլոր արժանիքները իրանն է։ Աստվածաշունչն ասում է ամեն բարի բան իրանից է գալիս մեր կյանքում, հա, ասում է ամեն բարի բան երկնքից, լույսի հորից է գալիս, դրա համար ինքը արժանի է մեր կյանքում ոչ փառքին, որովհետև ամեն բարին քո կյանքում ինքն է քեզ տվել, սիրելիս, հա, Տեր օրհնի քեզ, մի հատ կողքինիդ ասա արժանի է նա, որ կարող ես հանգիստ նստես, սիրելիս, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի բոլորիդ, Աստված օրհնի ձեզ, ինքը արժանի է, սիրելիներս, փառք Տիրոջը, փառք, փառք, փառք մեր Աստծուն,
Ես որ մեկ-մեկ ծանոթները այդ հարցն են ասեն. Ինչի հետևից ես ընկի, խես է ամեն շաբաթ գնում եկեղեցի, այդ խես այդքան աստվածաշունչ կարդում, այդ խես այդքան աղոթում. Երկարբարակ մի խոս, ասա, ախր արժանի է, արժանի է, հա, ինքը արժանի է. Այն որ մեկին մի հատ լավություն ես անում, տուն ես առնում, տալիս ասում են, այ մարդ, ո՞չ ես գժվել, ի՞նչ ես տուն տվել, ասում ես, ախր արժանի է, ախր այնպես բան արել արժանի էր ինքը դրան. Կամ մի հատ, չգիտեմ, խորոված ես անում, տանում ես իրանց տուն, գալիս ես, ասում են, չհասկացանք, քի հենց իրան, ասում ես, որովհետև ինքը արժանի է, ես իր համար պատրաստ եմ, գնամ երկու օր իրանց հողամասում աշխատեմ, ինքը արժանի է, հա, մեր տերը արժանի է, որ մենք իր հողամասում առավոտից իրիկուն աշխատենք սիրելիս, ինքը արժանի է, որովհետև էլի եմ ասում, ամեն բարի բան մեր կյանքում գալիս է իրանից, իսկ պատասխան տալ իրան, ինչ որ քայլերով նշանակում է, լինել մեկը, ով որ գոհություն ունեցող սիրտ ունի, որ չի ասում, ա դա ինչ ես արել, որ ոնց որ շատ հաճախ երեխաներն ասում են իրանց ծնողներին, մեծացնում ես, դառնում ա 15, 18, 20, 25, մեկ էլ մի օր է դառը խոսքը մտնում, ա սրտիտ ամենախորքը, բայց ինչ է կարել իմ համար, բան չեն արել, հենց ծնվեցիր, թողեցին դուսը սառնամանիքին, հետենց երկնքի անձրևով լողանում էիր, ծողը քեզի բռնում էր, տենց արևը տաքացնում էր, ձեր հետ քամին ինչ ճանջել բերեր, դրանից էլ օգտվում էիր, տենց էլ մեծացար, հա, մեկ-մեկ երեխեքը մոռանում են, որտեղից են խի են, հա, ինչ է կարել իմ համար, տենց, օրինակ, ծնողներ ջան, խորհուրդ եմ տալիս, երբ որ երեխատ հարց ա տալի, ասում, բայց ինչ է կարել իմ համար, մի պատասխանի, բան մի ասա, ինչ էլ ասես, շատ ավելի քիչ ա, քան դու արել ես ու էժանացնում ա քո արածը, ասա բան չեն կարել բալա, փակ տիրոջը, փակ տիրոջը, նույն էլ մեր աստված ա, երբ որ ասում ես ինչ ես արել իմ համար, բա ինչ արեմ ինչև մա աստված իմ համար, եթե քո աստվածը Հիսուսն ա, ինքը շատ բան ա արել. Մի անգամ իմ ընկերներից մեկը մի հատ մուսուլմանական գյուղում էր հայտնվել, այս մարդը, ում հյուր էին գնացել, իմացել էր, որ հավատացյալ են ու միսիոներ են, Հիսուս են քարոզում, կատաղել էր, հեսա ձեզ տանեմ մեր մոլայի մոտ, դուք հետ ինձ սխալ բաներ եք քարոզում, և այլ, շատ խոսացել էին, այս ընկերս ասում է, տեսա, որ տարբերակ չկա, ինձ չի լսում ինքը, ասում է, հարցրեցի, ասեցի, լսի, քո աստված քո համար ինչ արել, ասում է, մտածես, հենց այդ հայելի բան չի արել, ասի դերս իմ աստված ինչ արել, ինձ բժշկել է, էս արե իմ կյանքում, էս հրաշքն արե, խառնվեց իրար, ասում էլ բան չխոսաց, խառնվեց իրար, հասկացավ, որ իր աստված իրան ոչ մի բան չի արել, բայց եթե քո աստվածը Հիսուսն է, ինքը ամեն բարի տուրք քո կյանքում ինքն է արել, ինքը արժանի է սիրելիս, փառք տիրոջ է, փառք մեր աստծուն սիրելիս, աստված օրհնի քեզ, աստված օրհնի հատկապես քո կողքինին, որ այսօր եկել է, հա, այնքան լավ արա ինքը, որ եկել է, չես էլ պատկերացնում, նենց որ օրհնված ենեք բոլորդ սիրելիներս, շատ լավ է, որ դու ամեն շաբաթ գալիս ես տիրոջ տուն, չես նայում անձրև, ձուն, ձմեր, ցուրտ, առավոտ ես արթնացա, գիտեի հունվարի 1-ն է, ես հաստությունով ձուն էր ամբողջ տարածքում, ես չգիտեմ ես ինչ ա ուզում եղանակը, արդեն ապրիլ է, հայերը ասում են գիժմարտը անցել է, բայց վերջի վնասը տալով է գնում երևի, չգիտեմ, փառք տիրոջը, Տերը օրհնի ձեզ, ես մի երկու շաբաթ ստեղ չէի, ասում է ձեր մոտ այնքան լավ ծառայություններ է անցել, որ ես երևի մի քիչ երկար բացակա եմ, լավ է անդրադառնում եկեղեցու վրա, փառք տիրոջը, ես էլ ծառայում էի Հայաստանում, փառք Աստծուն, մենք էլ հրաշալի ծառայություններ ունեցանք, մի շաբաթ Գյումրիում ծառայեցի, մի շաբաթ Երևանում ծառայեցի, ու գիտեք ինչն է հետաքրքիր, մի բան հասկացա, որ Տերը ինչ-որ բան է անում, այսինքն վաղուց եմ հասկացել, բայց ամեն անգամ Տերը ոնց որ հաստատի, ինչ-որ բան է սկսել Տերը ու անում է սիրելիս, հա, այնքան լավ ծառայություններ ունեցանք, Գյումրիում 100-ից ավել ընտանիք ապաշխարեց,
Երևանում երևի 7-800 մարդ աշխարհեց, շատ լավ, փառք Տիրո, ամենտեղ տեղ չկար, ամենակարևորը, հա, փառք Աստծուն, լիքը նշաններ, լիքը հրաշքներ եղան, հենց տեղում հրաշքներ եղան, նայում եմ ու հասկանում եմ, Աստված վերջի օրերի մեջ ուրիշ օծություն է իջացնում, մեր գործը մենակ բռնվելու այդ օծությունով առաջ գնալն է, նայում ու հասկանում եմ, որ ամեն ինչ շատ ավելի արագ, ամեն ինչ շատ ավելի վազքի մեջ է ընկել սիրելիս, հա, շատ շատ արագացել է ամեն ինչ, երևի մեկի սխալ կլնի ասել, բայց ինչ որ չափով դերն էլ վռազում, հա, ժամանակները նենց են արագացել, որ դերն էլ արդեն շտապում, որտեվ Սատանան ինքը իրան է շտապում, հիշում եք, հա, Աստծո խոսքը ասում է, անգավ երկրի վրա ու հասկացավ, որ քիչ ժամանակ ունի. Ինքը հասկանում է, որ քիչ ժամանակ ունի, Աստված քիչ ժամանակ չունի, Աստված հավիտենություն ունի մեր համար, բայց այն չփրկվածների համար էլ Աստված քիչ ժամանակ ունի. Դրա համար Աստված էլ իր գործը ավելի զորություններով, նշաններով հաստատում է, որ լցվի ամեն մի դահլիճ, սիրելիս. Փառք Տիրոջը, Աստված օրհնի բոլորիդ, լավ որ դու էլ այսօր ստեղ ես եկել, այս դահլիճն ես լցնում. Աստված օրհնի քեզ, մի շաբաթ մենք ունենք Սուրբ Զատիկ, սիրելիս, նշելու ենք Սուրբ Զատիկը, Տիրոջ հարության տոնն ենք նշելու, դա մարդկության, ոնց որ փրկության կուլմինացիան է, եթե Հիսուսը հարություն չառներ, ոչ մի բան այս աշխարհում էլ իմաստ չուներ, բայց Հիսուսը հարություն առավ, Աստվածաշունչը ասում է, Անդրանիկը հարություն առած նրանից, Անդրանիկ գիտես ինչ է նշանակում, առաջինը, երբ որ շեշտում է Անդրանիկը, նշանակում է երկրորդիկը կա, երրորդիկը կա, չորրորդիկը, հինգերորդիկը, տասերորդիկը, հա, բոլոր իկները գալու են Հիսուսից հետո, Անդրանիկից հետո գալու են, դրա համար երբ որ Հիսուսը հարություն առավ, ճանապարհ բացեց, որ ես ու դու մեռնենք էլ ապրենք, հավիտենության մեջ լինենք, սիրելիս, փառք Տիրոջը, փառք, փառք, փառք մեր Աստծուն, դրա համար նշելու ենք Տիրոջ հարության տոնը. Ես խնդրելու եմ քեզ մենակ չգաս. Թասիբի հարց է ժողովուրդ. Հիսուսի հարության տոնն է. Ոնց կարաս մենակ գաս? Կամ ուրիշ բան ասեմ քեզ. Խի նորմալ է, ես ուր գնում եմ, հիմնականում եկեղեցիներում նստելու տեղ չկա, ինչի պիտի մեր եկեղեցում նստելու տեղ լինի. Էս որտեղ է գրած? Հա? Նենց արա հարության տոնին այդ աստիճանների վրա նստելու տեղ չլինի. Մեր մոտ էս վերջի շաբաթ կիրակին Երևանում այդ ամբողջ մեզ մի քանի հազար հոգյանոց դահլիճում կանգնելու տեղ չկար, նստելու չեմ ասում, կանգնելու տեղ չկար, մարդիկ ֆոյեում հեռուստատեսում էին նայում, կանգնելու տեղ չկար, ու ես մի բան եմ հասկանում, որ Աստված ինչ-որ բան է անում, սիրելիս, Աստված ինչ-որ բան է սկսել է, ու մենք մեզ էլ մտցրել է դրա մեջ, բոլորիս, հա, դու էլ ես դրա մեջ, ամեն մեկս դրա մեջ է, ավելին ասեմ քեզ, մենակ ստեղ չի սկսել, մեր եկեղեցիներում, մեր եկեղեցու ֆիլիալներում էլ է սկսել, տարբեր քաղաքներում սկսել է նույն բանը, մարդիկ գալիս են, շատ հրաշքներ է լինում, շատ նշաններ է լինում, ասաց ինչ-որ բան է սկսել անել, ու այդ ամեն ինչի մեջ, գիտես, դու կողքից մարդ չես, ոչ էլ մարդիկ, ովքեր մեզ հեռուստատեսությունով, հիմա ինտերնետով, համացանցով են նայում, գիտեք ինչքան մարդ ունենք աշխարհում, աշխարհով մեկ սփռված, որ ասում են, հազարավոր մարդիկ են, ասում են, մենք ձեր եկեղեցու անդամ ենք. Եթե մեր եկեղեցու անդամ եք, այն օծությունը, որ դեր ազատագրում է մեր եկեղեցու վրա, ձեր վրա էլ ազատագրում, հա, դա նորմալ սկզբունք է, նորմալ սկզբունք է, սիրելիս, եթե դու նշած ես դահլիճում, դու քեզ համարում ես եկեղեցու անդամ, տեսեք, օծությունը սենց իշնում, տարածվում է մեր եկեղեցու վրա, ամեն մեկիս վրա է տարածվում այդ Տիրոջ ներկայությունը, Տիրոջ զորությունը, մեզ ուղղակի պետք է մի քիչ, չգիտեմ, մի քիչ որոշ բաներ փոխել, որոշ բաների ավելի շատ ուշադրություն դարձնել. Ես այսօր ուզում եմ մի բանից խոսամ, այդ մասին խոսել եմ Երևանում, մի քիչ ուրիշ դիրքից կխոսեմ նաև ստեղ այսօր. Ես ուզում եմ խոսամ զորությունից, հա, մեր, տեսեք, հաճախ եմ ես խոսում սրբությունից, որ դու պիտի մաքուր ապրես, որ դու Տիրոջով ապրես, դու պիտի հասկանաս, որ պրծել են տունտունիկ խաղալու ժամանակները, կամ դու Աստծո հետ ես, կամ Սատանան քեզ գողանալու է տանի, մենք վերջի կռվի մեջ ենք, դու կարաս ստեղ նստած լինես, բայց Սատանան քեզ գողացած տարած լինի,
Ստեղ նստած լինես, բոլորին ժպտած, բայց արդեն էլ Հիսուսին չես։ Արդեն սատանայի գործն ես անում։ Դրա համար ես շատ հաճախ խոսում եմ սրբությունից, ասեմ թողեք բամբասանքը, ատելությունը, չներումը, իրար խաբելը, իրար ունեսվածքի ուրաշ դնելը, իրարից պարտքով փող վերցնելը ու նենց անելը, որ չտալը, այնքան անելը, որ եղբայրը ասի Տերը օրհնի քեզը, հա, թողեք այդ ամեն ինչը։ Բայց հիմա այսօր ոչ թե ուզում եմ խոսամ այն սրբությունից, դա կարևոր է, դա պարտադիր է մեր կյանքում։ Այսօր ուզում եմ խոսամ մի քիչ ուրիշ կողմից, այսօր ուզում եմ խոսամ զորությունից։ Գիտես, նորմալ չի։ Երբ որ երեխան 3 տարեկան է, նորմալ է, որ ասես, հաց ես ուտում, ճաշիկը մաքրի, ցեխերի մեջ մի մանը խաղա, շորերդ մի կեղտոտի, քեզ մաքուր պահի, բայց նորմալ չի, որ 20 տարեկան մարդուն ու նույն բաներն ես ասում։ Մեկ-մեկ մամաներ կան, չէ, իրանց 50 տարեկան տղային, հելը գիտեն իրանց 3 տարեկան երեխենա, բալես ճաշիկը կերար, կերելա բալը, թոր ունի արդեն, թորին է կերակրում, հա, բայց հելը քո համար բալես ճաշիկը կերարա։ Հա, մենք մեկ-մեկ կա այդ մնավորությունը, մարդը մեծանում է, դու մտածում ես, հելեն քո 3 տարեկան երեխենա։ Ես մեծ աղջիկս մեկ-մեկ ասեմ, ախր ես քան էիր, ես բռնում էի ձերս մեջ, ոտիկը տես քան էր։ Հա, հիմա մատիկը դրանից մեծ է, բայց դու հելը մտածում ես, այդ ոտիկն է հալը։ Հա, մեկ-մեկ մենք մոռանում ենք, որ մեր երեխեքը մեծանում են։ Ու գիտես, նորմալ չի, 3 տարեկան երեխուն ուման 20 տարեկան երեխուտ էլի ասես, լսի ուշադիր կլնես, հանկարծ շորերը չկեղտոտես։ Իրան ավելի լուրջ բաներից պիտի խոսաս։ Հիմա մենք գնալով եկեղեցին զորանում ա, գնալով բարձրանում ա, մենք հլս ամբողջ օրը խոսում ենք սրբությունից, ասում ենք, դե հերիք ա էլի սուտ խոսաս, եթե ես կանգնելու, նորմալ չի դա սիրելիս, նորմալ չի երեխուն ասես հերիք ա կեղտոտվես, երբ որ երեխեն արդեն 25 տարեկան ա։ Հիմա գիտես ինչի ժամանակն ա, ժամանակն ա մի քիչ խոսանք զորությունից, ժամանակն ա խոսանք, գիտես, կանգնենք իրար հետ, ոչ թե գասես ես, Հովիվ ջան, էլի չդիմացա ծխեցի, չես պատկերացնում է, հա ասում եմ չբամբասեմ, չբամբասեմ, բայց հենց վարդուց են խոսում, չեմ դիմանում, գնաց։ Գիտես, եկել ես 25 տարեկան երեխեն կանգնել, ասում ես, ցեխոտվեցի, ցեխերի մեջ խաղալուց, մի խաղա ցեխերի հետ, չես ցեխոտվի։ Հիմա այս ժամանակն է գասես ես, Հովիվ ջան, չես պատկերացնում ինչ հրաշք ա եղել, չես պատկերացնում քանի հոգի ա պաշխարել, չես պատկերացնում ինչ նշաններ են եղել, ինչ բժշկություն ա եղել, չես պատկերացնում մեր թաղի են, կայ են կռապաշտը ոնց տիրոջը ընդունեց, էդ ինչ զորություն իջավ իրա վրա։ Ժամանակն ա մենք սենց թեմաներից խոսանք, հա, ժամանակն ա եկեղեցին գնում ա տիրոջ ներկայության մեջ, ժամանակն ա ամեն մարդ էլ գնա դրա մեջ, ոչ թե շաբաթ օրը գա եկեղեցի, սենց ա, Տեր ջան, խնդրում եմ, ինձ մի քիչ զորություն տուր, որ դիմանամ այս շաբաթ մեղքի մեջ չընգնեմ։ Այդ նույնն է, որ 30 տարեկան տղեն գա տուն ու ասի, պապ, ինձ ռոպեն մեկ զանգի հեռախոսով զգուշացրու, հանկարծ ցեխերի մեջ չխաղամ։ Դա երբ ենք մեծանալու։ Գիտես, ժամանակն է, որ դու ինքդ զգաս քո վրայի զորությունը, որովհետև ամեն մեկի վրա Աստված զորություն ունի, ամեն մեկի վրա Տերը զորություն ա տվել։ Էլի եմ ասում, եթե դու եկեղեցու անդամ ես, եկեղեցու վրայի զորությունը, օծությունը քո վրայ ա։ Նկատել եք, ամեն եկեղեցու ժողովուրդ մի քիչ մի տեսակ ա մտածում, իրարից տարբեր, մի քիչ մի տեսակ ա գործում, իրարից տարբեր, ոչ թե սխալ ու ճիշտ։ Ուղղակի ամեն եկեղեցու վրա կա հատուկ զորություն, հատուկ օծություն, հատուկ ուղություն։ Ունակ եկեղեցիներ կան համաշխարհային, որ իրանց վրա դրված է փառաբանություն, համաշխարհային օծված փառաբանության եկեղեցիներ են։ Նայում ես իրանց ամբողջ ծառայության 90%-ը հիմնված է այդ փառաբանության վրա, ու սա ամբողջ աշխարհը իրանց ճանաչում է, ասենք, փառաբանության եկեղեցի, որտեղ ամեն եկեղեցի իր ուղղությունը ունի։ Մեր եկեղեցու վրա, գիտես, այդ մենք չենք որոշել։ Երբ որ դու մտնում ես այգի, դու չես, չէ, որոշում, որ ծառը ինչ անի, նայում ես այդ ծառի պտուղին, հասկանում ես այդ ծառը ինչի ծառը, չես կարա, չէ, մոտենաս խնձորի ծառը, ասես, ես ուզում եմ դու տանձի ծառ լինես, ծիծաղալու կլինի խնձորի ծառի համար էլ, կողքի տանձի ծառի համար էլ,
Դու մոտենում ես պտուղը քաղելուց, հասկանում ես այդ ծառը ինչի մեջ է կանչված։ Հիմա Տերը մեզ տեսնում եք, Տերը տանում է նրա մեջ, որ եկեղեցու միջոցով լիքը հրաշքներ են լինում, ոչ միայն առաջի շարքի սիրելիս։ Ես որ հիմա ասեմ գրեք վկայություններ, ում միջոցով Աստված ինչ էր արել, հետո մի տարի պիտի կարդամ։ Ա, որտեղ ինձ, մենակ մի քանի հոգի գրում են, արդեն հերիքը հասկանում եմ ինչ է կատարվում։ Ինչի, որտեղ Տերը իր զորությունը ունի, ազատագրած մեր եկեղեցու վրա, ու ամեն մեկիդ կյանքում է զորությունը կասիրելիս։ Ամեն մեկիդ կյանքում Տերը գործում է, ոչ մեկի մոտ մեկի չափը, քիչ է մեկի մոտ շատ է, ու ես այսօր մի քիչ ուզում եմ խոսամ այդ զորության չափի մասին։ Վերնագիրը խոսք ես սենց եմ դրել, զորության գաղտնիքը։ Ոնց անես, որ ինչից է կախված, լավ, ինչից է կախված այն զորությունը, որը որ ազատագրվում է Տիրոջ կողմից իմ միջոցով։ Որտե՞ղ է դրա գաղտնիքը, որտե՞ղ է սկսվում այդ զորությունը գործել, հա։ Եվ ես կարդալու եմ մի հատ Տեր, Ղուկասի ավետարան 6:17-ից, Հիսուսի մասին է գրած. Եվ իջավ նրանց հետ մի տափարակ տեղ կանգնեց, և այնտեղ էին նրա աշակերտների ժողովը, և ժողովրդի մի մեծ բազմություն բոլոր Հայաստանից, Երուսաղեմից և Տիրոսի, Սիդոնից, Օբեզերքից, որ եկան նրանից լսելու, և իրանց հիվանդություններից բժշկվելու, և պիղծ հոգիներից չարչարվողները, և բժշկվում էին, և բոլոր ժողովուրդը ուզում էր դիպչել նրան, որովհետև նրանից զորություն էր դուրս գալի և բոլորին բժշկում։ Լավ է, չէ՞։ Ես մեկին զորություն կար Հիսուսի վրա։ Իսկ չափ կա զորության։ Հիսուսի վրա այնպիսի զորություն էր գրածա, որ այդ զորությունը դուրս էր գալի, բոլորին բժշկում էր։ Բոլորին, պատկերացնում ես, հիմա ստեղ բերեն 1514 հիվանդ, 1514-ն էլ բժշկվեն։ Պատկերացնում ես ինձ զորություն էր Հիսուսի վրա։ Նրանից զորություն էր դուրս գալիս, բոլորին բժշկում։ Բայց գիտեք, մինչև այդ ամենը գրածա Հիսուսը հավաքեց ժողովրդին, խոսում էր։ Երբ որ խոսում ես, շատ կարևոր բան է, մեր զորության գաղտնիքը առաջ հերթին մեր վկայելու մեջ է։ Երբ որ դու խոսում ես Հիսուսից, եթե ուզում ես քո վրա զորություն լինի Տիրոջից, այդ զորությունը երևա ու այդ զորությունը գործ անի, առաջի բանը պիտի բերանդ բացես ու խոսաս Հիսուսից։ Երբեք ոչ մի տեղ չամանչես, չքաշվես, չնեղվես խոսաս Հիսուսից։ Մի ասա, բայց դե ախր մի քիչ չգիտեմ, ես իմ, չկա ես իմ, ուզում ես Տիրոջ զորությունը իրականում վերապրես, ուզում ես այդ ներկայությունը զգաս Տիրոջ, երբ որ դու տեսնում ես քո աչքի առաջ Աստված ոնց է գործում, հրաշքներ, նշաններ, բժշկություններ, դու պետք է խոսաս Տիրոջից։ Երբ որ ինքը Հիսուսը խոսում էր, գրածը հենց խոսում էր, խոսալուց հետո շատ տեղերում է գրած Աստվածաշնչում, շատ տեղեր Նոր Կտականում կկարդա, Հիսուսը խոսում էր, խոսալուց հետո գալիս էին հրաշքներ, նշաններ էր լինում։ Երբ որ խոսում ես, խոսքը զորությունը ազատագրում։ Տերը ասում է, «Էդ իմենակ խոսալ չի, ես հիմա կհաստատեմ իր ասածը»։ Հա, ոչ միայն կամ, այլ նաև կարող եմ։ Ու դրա մեջ երևում է Տիրոջ զորությունը։ Հետո նույն զորությունը աշակերտներին տվեց։ Հիշում եք, ասես գնացեք, քարոզեք, հետո ձերնե հետ կդնեք հիվանդների վրա կբժշկվեն։ Դա Մարկոսի 6-ում է գրած, 12-ում։ Գրեցը նրանք դուս եկան, քարոզում էին, որ ապաշխարեն։ Խոսում էին, որ մարդիկ փրկվեն։ Եվ շատ դևեր էին հանում, շատ հիվանդների յուղովոցում էին և նրանք բժշկվում են։ Երբ որ դու վկայում ես Հիսուսից, գրեցա քարոզում էին, հետո հրաշքներ լինում էին։ Որ դու խոսում ես, չէ՞, Հիսուսից։ Քեզանից առաջ, քեզանից շահագրգռված հրեշտակները պատրաստ կանգնած են, դևերին հանեն, բժշկությունները, մեկին աշկապետ կաշտան, մեկին սիրտապետ սիրտան, պատրաստ այդ պատվերը տված կանգնած են, ի՞նչ է պետք հիմա անենք։ Դու արդեն զորությունը ազատագրել ես Տիրոջ, հիմա ի՞նչ անենք։ Երբ որ խոսում ես, ուրիշ ուսուցուն, ուրիշ բան ազատագրվում սիրելիս։ Երբեք մի աման չի Հիսուսից խոսած մարդկանց։ Գիտես, վերջի աշվով մեր գլխավոր նպատակը մարդկանց փրկությունն է։ Ոչ թե որ մարդը բժշկվի, ոչ թե որ ազատագրվի, դա լավ նպատակ է, բայց գլխավորը չի։ Գլխավորը փրկությունն է։ Դա ոնց որ փրկության բոնուսներից է։ Երբ որ մարդը Հիսուսին ընդունում է, համելաղոթում ես, որ ցավը գնա,
Համել աղոթում ես, որ ազատվի ամեն կապանքից։ Բայց մեր նպատակն է մարդկանց փրկել տուն տանել։ Դրա համար մեզ պետք է խոսալ Հիսուսից, որովհետև բացի Հիսուսից ուրիշ ճանապարհ չկա։ Շատերը գիտեք, այսօր ուզում են ձեռքը դնեն, շատ եմ տեսել, գիտեք, քրիստոնյաների երևի 70-80%-ը, 80%-ը, գրական ասեմ, երևի 80%-ը, երևի 90%-ը, ուզումա ձեռքը դնի հրաշքներ լինեն, ուզումա ձեռքը դնի բժշկվեն, ազատագրվեն, ձեռքը պարզի ասի անձրև կանգնի, անձրևը կանգնի, ձեռքը պարզի ասի կայծակ խփի, կայծակը խփի, կրակի չի, կրակը իջնի, հիշում եք, հա, աշակերտներին։ Այսօր քրիստոնյաների մեծ ամասնությունը ուզումա բժշկություն, նշաններ, հրաշքներ, բայց չի ուզում խոսա այդ բժշկություն, նշաններ, հրաշքներ անողից։ Ուզումա իրա զորությունը ցույց տա առանց իրա մասին խոսալու։ Դեռս դնեմ, հեսա կբժշկվես։ 15 րոպե խոսա Հիսուսն ինչ արել, այդ մարդը առանց ձեռը դնելու կարա բժշկվի։ Պրոստը կխոսաս կբժշկվի։ Հա՞։ Ի վերջո փառքը Հիսուսինն է, չէ՞։ Մենք քո չենք ուզում բժշկվեն, որ վերջում ասեն ինչ տղա ես։ Թե ուզում ենք։ Մի քիչ ուզում ենք, չէ՞։ Մեկը մարդկային է խոսում։ Մարդկայինը ներսից միշտ էլ ասում է, «Այս դու ուրիշ ես էլի»։ Հրա տես ինչ եղավ։ Բա հենց քո միջոցով, որովհետև դու ուրիշ ես։ Ոչ մեկս էլ ուրիշ չի սիրելիս։ Մի հատ ուրիշ կա երկնքում։ Հա, մի հատ ուրիշ կա սիրելիս, հա։ Մենակ ինքնա, դրա համար հենց խոսում ես հետ ուրիշից, ուրիշ զորություն է ազատագրվում քո խոսքի վրա, ուրիշ զորություն, որ դրա դեմ ոչ մի հիվանդություն չի կարողանում կանգնել։ Դրա համար ամեն քրիստոնյա պետք է որոշում կայացնի իր մեջ վկայել Հիսուսից։ Դու պետք է քո մեջ այդ որոշումը ունենաս, դու պետք է ճեղքես ու սկսես վկայել Հիսուսից։ Սիրիս, ամեն մեկս պետք է որոշում ունենա վկայելու, ամեն մեկս։ Չկա մեկը, ով որ մի քիչ դրանից առանձնացված է։ Երբ որ COVID-ը սկսել էր, ասեմ, ասեցի խոսքը կիսատ մնաց։ Երբ որ COVID-ը սկսել էր, մենք սկսեցինք մարդկանց օգնություն բաժանել, հիշում եք, հա։ Հայերին սկսեցինք ամբողջ Մոսկվայով եւ Մոսկվայի կողքերով եւ շատ հեռու տեղեր օգնություն էինք բաժանում։ Հեռու տեղերը գումար էինք ուղարկում, մոտիկ տեղերին ուտելու սնունդ էինք ուղարկում։ Ու գիտեք, եկավ մի պահ, որ մենք սնունդի հետ իհարկե նոր կտակարանել էինք բաժանում մարդկանց, որ կկարդան, բայց բոլոր ուղարկողները եղբայրներ էին, ու մեծ մասը կյանքում Հիսուսի մասին չէր վկայել ոչ մեկի։ Գիտեք ինչ է հետաքրքիր, որ սկսեցինք խոսալ նրա մասին, որ ժողովուրդ, եկեք, մենակ ուտելիքը չտանք, համ էլ հոգևոր սնունդ տանք մարդկանց։ Ու եղբայրները սկսեցին վկայել մարդկանց, մեկ, երկու, երեք, հետո գալիս էին, ինձ էին պատմում, որ լսին, ինձ համարձակություն է եկել մոտս, առաջ չէի կարող մարդկանց մոտ Հիսուսից խոսայի, հիմա ինձ ազատվել եմ, ինձ կարոզում եմ մարդկանց Հիսուս։ Գիտես ինչի, երբ որ դու բացվում ես, Տերն էլ քո շուրթերն է բացում, քո սիրտն է բացում, երբ որ քո շուրթերը բացում է, այդ բաց շուրթերի միջոցով զորություն էլ ազատագրում։ Այդ ժամանակ այդ զորությունը խփում է մարդկանց սրտերն ապացում։ Այդ ժամանակ հրաշքը լինում է։ Տենում ես ինչ հեշտ պրոցեդուրա է։ Մենակ պիտի շուրթերդ բացես, խոսաս Հիսուսից։ Հենց խոսում ես, Տեր իր գործը սկսում է անել։ Երբ որ լռում ես, ասում ես այ մարդ, բա ինչ կասեն, ինչ պիտի ասեն, թող իրանք ամանչեն, որ Հիսուս չունեն։ Ամեն։ Իրանք ցեխոտ են, դու մաքուր ես, մի ամանչի։ Ես ուզում եմ, գիտես, ուզում եմ մի քիչ էս մեր հայ իրականության մեջ հավատացյալ բառի անունը փոխենք, որ դա պարծանք լինի, որ ասես հավատացյալ եմ, ասեն, հա, Էռնեք քեզ, դու կարում ես, հա, հա, որ ասես հավատացյալ եմ, ասեն, դու այդքան տղամարդկություն ունես, փաստորեն, Էռնեք քեզ, որ այդքան որտեղ հավատացյալ լինելը տղամարդկություն է, կապ չունի կինես, թե տղամարդ ես, դու պիտի տղամարդ լինես, որ կարնաս հավատացյալ լինես, որովհետև տղամարդկություն է, երբ որ պիտի վիրավորես, չվիրավորես, երբ որ պիտի մարդուց նեղվես, չնեղվես, երբ որ պիտի չներես մարդուն, որովհետև իր արածը այլանդակություն է, բայց տղամարդկություն է պետք քո մեջ ուժ գտնես ու ներես, պետք է տղամարդկություն է, երբ որ տղամարդկություն է, երբ որ գիտես
կողքովդ անցնում ա, գնում ես ծնունդ ու ճանապարհին, կողքովդ անցնում ա մի հատ մեքենա ու ցեխը սենց վրա տա, ներսից գոնե չհայհոյես իրան, այդ տղամարդկությունա պետք։ Մենակ տղամարդը կարա իսկական իրան պահի։ Մտքում ամենաթույլ մարդն էլ կարա, ինչ ասես ասի, ոչ մեկ ոչ լսում, ոչ տենում ա, բայց մենակ տղամարդը կարա իր ատամները սխմի, իր ատամների, այն որ ասում ա, իր էմալի հաշվին, ատամների էմալի հաշվին վատբար չասի, այդ մենակ տղամարդը կարա, դրա համար հավատացյալ լինել է տղամարդկությունը, ու մենք պիտի պարծենանք, պիտի փոխենք, մեր հայ իրականության մեջ պիտի փոխենք դա, որ մարդիկ տեսնեն հեռվից ասեն, տենում ես հավատացյալ ա, բայց ոնց են կարում սրանք սենց, մահալալ ա իրանց, այդ ժամանակ ասես, արի ասեմ ոնց կարանք, դու էլ կարաս, որտև անողը դու չես, անողը ինքնա, մենակ իրան ընդունի, մնացած ինքը կանի, հա, ամեն, ես իմ ուժերով երբեք չէի զզվիսի գարերից սիրելիս, չեմ կարծում, որ կզզվեի, բայց շատ վաղուց, Աստված նենց արեց, որ գիտեք ինչ, այդ անգամ հոտը, որ մարդը հետ ես խոսումա վրայց սիգարետի հոտա գալիս, իմ համար գիտեք տհաճա, մի քիչ ինչ որտեղ, չգիտեմ, նորմալ չի մարդուց զզվես, բայց մարդուց չեմ զզվում, բայց ես վրի հոտից զզվում եմ, չեմ կարում, ինձանից չի, ես չէ, ես ընդակառակը, անցած հազարամյակում ես կգնա իր վրից հոտ կքաշեի, հա, մի հատ էլ կասեք, ծխելու բան չունես եղբայր, եթե մոտս չլիներ, բայց հիմա զզվում եմ, հետի մենակ Աստված կարա անի, Աստվածը մենակ մեր մեջից զզվանք առաջացնում մեղքին, ամեն ինչ իրա ձեռքերում ա, շատ հաճախ մարդիկ հավատացյալներն էլ, մտածում են, ես իմ ուժերով, գնա տարապի ինչքան ուզում ես քո ուժերով, ես իմ ուժերով ոչ մի բան չեմ ուզում անեմ, ինչի պետք է իմ ուժերով անեմ, այն մորքուրս օրինակ հիշեցի մի հատ, մորքուրս երրորդ աղջիկներ ունեցել, երևի մի 8-10 տարի տարբերությունով, ու իրա միջնեք աղջիկան 10 տարեկան երեխայա, մի տարեկան երեխու համար ինչ-որ բան ասմ, ասմա նայի ես ա գալիս եմ, կամ մի հատ կբռնես երեխուն, ինչ-որ բան, շուրա գալի ասմա բերել ես պահի, երեխեն, բերել ես պահի, ես եմ բերել, դու բերել ես, դու էլ պահի, լավ ասում, գիտես, բերել ես պահի, ստեղծել ես տիրություն արա, դրել ես ծառայության, էդ դու էլ տար, ես ինչի պետի տարապեմ, ես ինչի տարապեմ, օրինակի համար գնամ նստեմ, վայ տեսնես այսօր ինչի մասին պետի խոսամ, վայ Աստված ջան ինձ մի հատ խոս, դու էլ ինչ կլնի, այսօր բան խոսամ, ես ո՞ չգիտեմ քեզ ինչա պետք, ինքը քեզ լավ գիտի, չէ, ես էստեղ ինչի համար եմ, որ ինձ ու քեզ մի բան տամ, որ այսօր մեզ պետք ա, չէ, ինձ էլ ա պետք, հիմա ես ամենաշատը ասենք 10 հոգուց ձեզնից տեղյակն եմ, այսօր ինչի մեջ եք, համացանցում էլ չեմ ասում, 50-100 հազար հոգի նայում ա, չգիտես որ մեկ ինչի մեջ ա, բայց ինքը գիտի իր ժողովուրդը, ինքը անգամ գիտի ինձ ինչ ա պետք, չէ, հիմա ես ինչի պետի մտածեմ, ինչ խոսամ, բերել ես պահի, կանգնացրել ես խոսնել տուր խոսամ, իհարկե անտարբերություն պետք չէ, դու պետի պատրաստվես, տրամադրվես, մի տեղ հանես, մի տեղ գումարես, բայց անողը ինքնա, խոսքը ասմա ոչ տնկողից ա, ոչ ջրողից ա, աճասնողից ա, աճասնողը Աստված ա, որ ուզում ես ամենալավ հողի մեջ տնգի մի բան, ուզում ես ամենալավ պարարտուն ընթերով ջրի, եթե աճասնողը չաճացրեց, հիշում եք ինչ ասում, եթե տերը չկառուցի տունը, իզուր են աշխատում շինարարները, իզուր են աշխատում շինարարները, եթե կառուցողը տերը չի, եթե տերն ա կառուցում, քնես արթնանա շենքը պատրաստ կունի, դու էլ կզարմանաս, որտև հաստատ իմացի, ամենա անտաղանդ հրեշտակը, ամենա տաղանդավոր վարպետից լավատուն շարում, հաստատ, հա, եթե հրեշտակն ա տունը շարում, ամեն ինչ լավ ա լինելու, հա, եթե Աստված ինչ-որ մի հատ հրեշտակի
Neofim, cam ciofim, ce gândeam în celul meu, un nou mereștea chiar să le-au. Gâna, arsenit un sarchi. Da? Asta timați așa, am în lav ce artă răpătis leava sarchelu. El când ai în standard mereu va sarchelu, Erika. Te n-am mers gorță iranism brnăvel în asirele, sa? Mă dați încă cani. Vă-ați ghideți nici care vor bahca. Naic, e for dusire harvates. Inci tu zi în hosan, dumneca anu și ți-ți hosum, ce? Asmen ghidezi și ca mango ne încan la mirca. Asmen ha anu și să-l așa țiru. Ai, pe anu și ți-n hosum, mărchi ți-n hosum. Lăsui, carmir, gălharche mare. Încan dură se căv. Imanuș și siraz cu ina. Ai, bă, l-am tăcă cum năstați hosmenc, inci anuș? Ce du amen inci ira mas vorte ner să tia nu vă lățfați. Inci uzi mă hosan du șură stali anuș și vrea. Gideți inci vorte v sira arvațez. Ai, Iisus îți hosală cu macar dacă zgați mă ișcane sira nu sira arvați. Ișcan vor hosas, vor ce scara aranțira. Vor le ce zdimonum, sens. Inci hosmen, Iisus îți hosum. Ես չեմ ասում մարդկանց հոգնացնես, դրա մասին չի խոսքը. Հիսուս բառը իր մեջ այնքան զորություն ունի, որ կարա մի հատ երեք ժամանոց խոսակցության մեջ երկու բառով Հիսուս ասեց, այդ սա խոսակցությունը ջարդի ու հավաքի իր շուրջը, որտեղ այդ անունը զորություն ունի. Բայց երբ որ խոսում ես, այդ զորությունը ազատագրվում է. Առանց խոսալ չի ազատագրվում, սիրելիս. Մենք հոգևոր կուլտուրիստներ չենք, որ հերվից Հիսուսի մասին մենակ ցույց տանք մկաները որ ցույց են տալի, չէ՞, նայեք ինչ ուժեղ եմ, բայց սաղ փուչի կա ուրացրած էլի, մոտիկից բան չկա, զորություն չկա մեջը. Մենք պիտի խոսանք տիրոջից, այդ զորությունը ազատագրվի, մարդիկ տենան, ասեն, հա էլի, իրոք ես Աստված կարող ա, իմ կյանքում հրաշքանի. Եթե չխոսաս որտեղից իմանա, Սաղմոս 75-ի մեկում գիտես ինչ ասում, ասում է գոհանում եմ քեզնից ով Աստված և քո անունը մոտ է, քո հրաշքները պատմում են. Ենքան լավ է խոսում, ասում է քո անունը մոտ է, քո հրաշքները պատմում են. Որ չպատմես, հիշում եք այն կույրը, որ Հիսուսը բժշկեց, տեսնում էր, բոլորը հավաքվեցին, ո՞նց ես բժշկվի, ի՞նչ ա եղել. Ասեց Հիսուսն այնց, մեկը կար ասեց, ասեց տես տեսա, ասին երթվի բան արա, դու մեղավոր մարդ ես, մեղքի մեջ ծնված, ինքը մեղավոր մարդ ա, ոնց կարար ինքը տենց հրաշքաներ, ասեց չգիտեմ, մեղավորը մեղավոր չի, մի բան գիտեմ, կույրե հիմա տեսնում եմ, պատմում եմ հրաշքը, մեկը եկավ, ես կույրե, եկավ ասեց տես ու ես հիմա տեսնում եմ, էսի հերիքա, ես մեղավոր եմ, ինքը մեղավոր ա, ձեր սիստեմի հետ ես գործ ունեմ. Դուք հայել հրաշքին հակառակ եք կանգնելու, հայել ասելու եք, այ մարդ մի բան դրանց մոտ ճիշտ չի, դրանք շեղված են, դրանք կես են, ինչքան ուզում ասեն, ինչքան ուզում ասեն, Հիսուսի անունը ավելի տարածվում էր. Նկատում եք մեր մասին ինչքան վատ բան են ասում, այնքան տարածվում է, հա, ես փառք տիրոջը, նկատել եմ, ինչքան վատ բան են ասում, այնքան տարածվում է. Ընդհանրապես կուզեմ, արդյոք բաց չթողեմ, մի բան ասեմ, էլի, մի հատ խորհուրդ տամ բոլոր են մարդկանց, որ նկարս դնում են, վրեն իքսիքներ են դնում, ես իմինչեր են դնում, վատ բաներ են տարածում իմ մասին. Մի արեք, սիրելիներս, մի արեք, որ եթե չեք ուզում տարածվի, մի արեք, որովհետև դուք, որ դնում եք, գիտեք ինչ ա տեղ ունենում, ես նկատել եմ, մարդը, որ մտնում ա մեր էջ, հերիքա մի բար, երկու բար լսի, քարանում ա, այդ Աստված ա անում, քարանում ա ու սկսում ա ամբողջը լսել, ու հետո մնում ա մեր էջում, դրա համար ինչքան տարածեք, այնքան տարածվելու ա, հա, ամեն, ամեն, դրա համար ուղղակի խորհուրդ եմ տալի, բոլոր ինձ շատ սիրողներին, խնդրում եմ, իմ նկարը ոչ մի տեղ մի դրեք, հենց դնում եք մարդիկ, մտնում են ու էլ դուրս չեն գալի, ինձ օգնում եք դրանով, եթե ուզում եք վնաս տաք, ոչ մի տեղ մի դրեք. Եթե ուզում եք տարածեք Աստծո խոսքը, Տերը օրհնի ձեզ, 5 անգամ ավելի շատ դրեք, ես ձեզ ներում եմ, Աստված օրհնի ձեզ, թող մեղ չհամարի ձեզ, դուք իմ գործն եք անում, Աստված օրհնի ձեզ, շնորհակալություն, էսի ձեզ, փառք Տիրոջը, փառք Աստծուն,
Ասմա չգիտեմ, ինչա, ոնցա կույրը հիմա տեսնում եմ։ Մենակ մի բան գիտեմ։ Ինքը իմ խնդիրը լուծեց։ Երևանում անցած տարի, նախ անցած տարի ծառայություն էի անցկացնում, մի հատ քուրիկ սենց կրոնական, սենց շատ ուժեղ, համոզը բերել էին զորով, նստացրել էին, դուրս եկավ, չդիմացավ, աղոթք էր վերջում, աղոթքի ժամանակ դուրս եկավ, այդ հետի մարդն էլ չէր գնում, որ գնար, ֆոյեում սպասում էր, մեկ է ֆոյեից ասում է ինքը իր մեջ, Տեր Աստված, եթե իրոք այդ մարդը քո մարդն է, թող գա դուրսը, հիմա իմ համար աղոթի ֆոյեում, ես էլ այնտեղ 1000 հոգու համար աղոթք եմ անում։ Մարդը ես էլ ճամփու դնում, դուրս եկա, իր համար աղոթեցի, տեսա իրան կանգնա, չեմ էլ ճանաչում։ Այդ մարդկանց հաջողություն ասեցի, ասեցի ուզում եմ քո համար մի հատ աղոթեմ։ Աղոթեցի, անբուժելի հիվանդություն ուներ, տեղում բժշկվում է։ Ես մտնում եմ ներս, հետևիցս մտավ ներս։ Փառք Տիրոջը։ Հետևիցս մտավ ներս։ Մտավ ներս, մի հատ էլ ներսում եմ վերջում աղոթել, մի ժամ դրանից հետո, որովհետև երկար աղոթք էր գնում։ Գնում է տուն, տունն էլ կրոնական, սենց մի հատ ընտանիք է։ Ասում են, դու գժվել ես, դա վատ մարդ է, դա շեղված է, ինչի ես գնացել, ինչի ես բանարել։ Գիտեք ինչ էր պատասխանել։ Ասել չգիտեմ, վատն է, լավն է, մի բան գիտեմ, անբուժելի հիվանդ է, հիմա առողջ եմ։ Էս ինձ հերիք է, մի բան գիտեմ, հա։ Դրա համար ինչքան ուզում ա թող խոսան, սիրելներս, մի բան գիտենք, Տեր իրա գործը անում ա։ Ամեն, եթե Աստված իրա գործը անում ա, Հիսուսը գիտեք ինչ էր ասում, ասում էր, եթե ինձ դալար շիվին, դալար ճուղին չխնայեցին, ձեր չոր ճուղերին ձեզ ինչ են անելու։ Դրա համար նորմալ է, իրա հետևից խոսացել են, մեր հետևից է պիտի խոսան, այն նորմալ չէր լինի, որ մեր հետևից չխոսային։ Հիսուսն ասում է, վայ ձեզ, եթե բոլորը վատ բան ասեն, լավ բան ասեն ձեր մասին։ Դրա համար իրանք մեր օգնականներն են, մեզ վայա, սենց գիտեք ինչ են անում, վայա կտրում են մեզի, կտրում են մեզանից վայ բառը, այսինքն երբ որ քո մասին վատ բան են խոսում, դա օգնում է, որ Հիսուսը քեզ չասի, վայ քեզ, բոլորը լավն են ասում, այսօր ուրախացի։ Ասա, վայ դու իմ վայակտրիչն ես, շնորհակալություն, հա։ Կարելի է տենց անուն հանել, բոլոր մեզ հալածողների անունը դնել վայակտրիչներ։ Հա, իրանք մեզ կտրում են վայ լինելուց, հա, սիրելներս։ Փառք Տիրոջը, Հայտնություն 19:10-ում գրված է այսպես. Հովհաննես Առաքյալը հրեշտակի հետ խոսումը, հրեշտակը ապագան ցույց տալի, գրված է. Եվ ես ընկա նրա ոտների առաջ, հրեշտակի ոտերի առաջ, որ երկրպագեմ նրան, եւ ասեց ինձ, զգուշ կաց, մի արա, ես ծառայակից եմ քեզ եւ քո եղբայրներին, որ Հիսուս Քրիստոսի վկայությունն ունեն։ Տեր Աստծուն երկրպագի, որովհետեւ Քրիստոսի վկայությունը մարգարեության հոգին է։ Ուզում ես հրեշտակների հետ միասին ծառայես Քրիստոսին։ Լսեք ինչ ասում, ասում ես Քրիստոսի վկայությունը ունեցի։ Ուզում ես հրեշտակի հետ մի գործի մեջ լինես։ Սկսի Հիսուս վկայել։ Սկսի խոսալ Հիսուսի մասին բոլորի հետ, սիրելիս։ Մի ամանչի Հիսուսի մասին խոսալուց, ոչ մեկի հետ։ Բա որ հալած են, երնեք քեզ, որ հալած են։ Ասում ես, երանի ձեզ, որ իմ անունի համար հալացվեք։ Ինչ հալածել, Պետրոսին ծեծեցին, մարդիկ կողքից գնային, կասեն երևի հիստերիկա, պանիկայի մեջ ա, ստրեսի մեջ ա, այդ վախից հիստերիայի մեջ ա ընկել։ Ես հիշում եմ բանը, գլխիս վրա պիտի վիրահատություն անեին, ուռուց կար մեծ ինձ, կոտոշ էր աճել։ Հա, մեկ-մեկ բոլորիս կյանքում է կոտոշներ աճում ա, երևացող, չերևացող, հանել ա պետք։ Ինչ ուրս ինձ ուռուցք է, շատ մեծ, երևացող, մազերի մեջից երևում էր, վաղուց էր դա։ Գնացել էի բժշկի մի ուրիշ հարցով, ասեցի սրա համար ինչ անենք, ասեց գնային բժշկի մոտ, ասա որ ես եմ ուղարկել, կհանի։ Գնացել եմ, նստել եմ, ճղել են ու հանում են այդ կոտոշը։ Ես էլ բժշկի հետ, բանեմ, անեկդոտ եմ պատմում, վիրահատության ժամանակ։ Մտածում եմ, ես պանիկայի մեջ եմ, շուռայակել քույրին, ասում եմ բանա, ինքը այդ լարվածությունից հիստերիայի մեջ է։ Դե արի բացատրի, որ աբրանցինուր հիստերիան ունեն, եթե գլխի ապերացիա են անում։ Ես անեկդոտ եմ պատմում, ինքը ասում է հիստերիայի մեջ է, պատկերացնում եք։ Հիմա ստեղ էլ Պետրոսին ծեծել էին, երևի կողքից նայեցին, մտածեցին հիստերիայի մեջ է, որովհետև եկել էր, գիտեք ինչ էր ասում։ Եկել է ուրախացած, ասում է մեզի ծեծեցին։
Պատկերս մեկ ժողովուրդ, ասա մեզ ծեծեցին։ Կողքից նայողը կասի գժվելա, ինչա, չէ, գրածա ուրախացան, որ իրա անունի համար հալածվեցին։ Ուրախացան, որ պատվի են արժանացել տիրոջ համար հալածվելու։ Միտեղ մի հատ լավ խոսք կա, շատ եմ սիրում այդ խոսքը։ Ասում է պատվականա տիրոջ առաջ իր սրբերի մահը։ Եթե պիտի արժանանա ասել, պիտի Աստված քեզ պատիվ անի, որ թույլ տա իր համար մեռնես։ Ոչ թե քո խելքից։ Ա գնաս մի հատ մսկիթի մեջ կանգնես, ասես Հիսուսն ա Տերը, վրա սկսպանեն, բան չեն թողի։ Ոչ թե քո խելքից, չէ, եթե իրականում տիրոջ համար մահանում ես, ինչ որ մի բան ես արել դրա համար, սպանվել ես, որովհետև Հիսուսին ես հավատում։ Պատվականա տիրոջ համար։ Մենք միլիոն ու կես զոհ ունեցանք 100 տարի առաջ, որովհետև Հիսուսին էին հավատում։ Գիտես, քրդերին չսպանեցին, հայերին սպանեցին։ Շատ հաճախ քրդերի ձեռով անգամ, որովհետև Հիսուսին էին հավատում։ Այսօր միլիոնով հայ ունենք Թուրքիայում, որ իսլամ ընդունել են ու հիմա կենթանի են մնացել։ Բայց միլիոն ու կես էլ ունենք, որ մահացել է, որովհետև Հիսուսին է հավատացել։ Խոսքը ասում է պատվականա տիրոջ առաջ նրա սրբերի մահը։ Աստված պատիվ է համարում, թույլ տա իր համար մահանաս։ Այս էլ հալածանքների բանը, ոնց որ ասած, մխիթարությունը։ Հրեշտակն ասում է, ուզում ես, ինձ մի պաշտի, ասում է, մեկ է նրանք իրան կարաս պաշտես։ Քո գործը Հիսուսի մասին խոսքալն է, որովհետև Հիսուսի վկայությունը մարգարեության հոգին է։ Ուզում ես մարգարեանաս, Հիսուսից խոսա։ Այսօր աշխարհը մարգարեացավ է կպե, բոլորն ուզում են մարգարե լինեն։ Աշխարհը ամենամեծ մարգարեությունը գիտես որն է, որ ձեռքդ պարտես ու ասես, այսպես է ասում Տերը, Հիսուսին հավատա ու կփրկվես։ Սրանից մեծ մարգարեություն չկա։ Աշխարհի ամենաուժեղ մարգարեությունն է, որ ինչ է քեզ սպասվում ապագայում, եթե Հիսուսին հավատաս։ Դրանից մեծ մարգարեություն ման մի արի։ Մարդիկ այսօր գիտեք ինչ են մանգալի, ուզում են իրանց ապագան անպայման իմանան։ Գնա կախարդի մոտ, մի երկու սուտ բան կասի, կմխիթարի կգաս տուն։ Մեր ապագան, գիտեք որտեղ է, տիրոջ ձեռքերի մեջ պարուրված է։ Ինչ գործ ունես ապագայիդ հետ, ինչ գործ ունես, այսինքն ինչ ես ուզում իմանաս ապագան։ Օրինակի համար, ես ամուսնանալու եմ 3 տարուց, գնում ես ինչ-որ մեկը, այսպես է ասում Տերը, 3 տարուց կամուսնանաս, ստոպ, այդ գիտես ինչ արես քեզ, 3 տարով զրկեց քո աշկերը ճիշտ փնտրտուքից, փակեցին ճանապարհդ, 2 ամիս հետո եկավ մի հատ, դիմացովը տանցավ այդ կինոյի մեջի աղջիկը, դիմացովը տանցավ, ամեն ինչ լավ էր, համապատասխանում էր, շուտ է եկել, ինքը չի, 3 տարուց է գալու, ու սյո, կյանքդ խորտակվեց, որովհետև ինչ-որ մեկը քո ապագայի վրա խոսաց։ Մեր ապագան տիրոջ ձեռքերում ծարուրված է, սիրելիս, ինքը մեզնից լավ գիտի մեր ապագան։ Իհարկե դու կարաս մարգարեական խոստանաս, որ գնա առաջ, ամեն ինչ լավ կլնի, տարբեր ձևերով Աստված կարա խոսալ, բայց փնտրել ամեն օր, եփեմ տուն ստանալու, եփեմ կնիկ ստանալու, եփեմ մեքենա ու ժամացույց ստանալու, չգիտեմ ինչ ստանալու, եփ այս ինչը սենց լինելու, հո կախարդի դուր չես եկես սիրելիս, այդ գնում ես գուշակների մոտ, քեզ խափում ծարորում, տալիս են ասում են գնա էսա, Աստված չի ուզում ես խափի, ասում է ուզում ես մարգարեություն անես, Քրիստոսի վկայությունը մարգարեության հոգին է, երբ որ վկայում ես Հիսուսից, դրանից մեծ մարգարեություն չկա։ Այսպես է ասում Տերը, ես եմ ճանապարհը, չկա դրանից մեծ մարգարեություն։ Մարգարեացա, չէ, հաստատ իմացի, մեջը կեղծ բան չի լինի, վաղը չեն գա ասեն, բան սենց իր բան չեղավ, հա, ոչ մեկ չի գա քեզ նեզ բան ասի, որտև ինչ ասում ես Հիսուսի մասին, դա մարգարեություն է, ինչ ասում ես Հիսուսի խոստումներ, դա մարգարեություն է, հրեշտակը պարզ ասում է, Քրիստոսի վկայությունը մարգարեության հոգին է, վերջ, գնա խոսա Հիսուսից, մի աման չի, սիրես, աշխարհը խառնվել է իրար, էլ այդ ԼԳԴԲ-ը, ԲԴԿՏ-ը, ինչ են դրանք, իրանք հանգիստ կանգնում ասում են, ես այլևս էլ աղջիկ չեմ, տղամարդ եմ, բոլորը, ինչ-որ լուրջ բան ասե, պատկերացնում եք, մարդը, տեսնում ես,
կանացի արտաքինով կանգնում ասում է ես տղամարդ եմ բոլորը ծափ են տալի աշխարհը խելրել է գժվել է հենց ասեմ հայտարարությունը կանգնում ասում է բոլորը ծափ են տալի ես աղջիկ եմ արդեն այ տղալը մորուքիդ նա ինչ աղջիկ ու բոլորը ծափ են տալի ասում են դա իր ընտրությունն է դա իր ապուշությունն է ընտրությունը չի սատանան իրան ապուշացրել է ու ինչ ուզում անում է հետը իրան պետք է խելքի գա հետ գա Որտեվ Աստված ամեն մեկիս համար էլ հետ գալու ճանապարհ է թողում։ Ինքը պիտի հետ գա տիրոջը, պիտի խոսաս, որ հետ գա։ Ինքը չի ամանչում ասի ես ԼԳԴԲ եմ։ Հավատացյալն ամանչում ասի ես հավատացյալ եմ։ Նայում ես, տեսնում ես քուրիկները։ Նես տպավորությունը, որ հենց արթնացել է, միանգամից վազել է նկարահանվելու, մոռացել է շորհակնի։ Նկարահանում գցում են ինտերնետ, բոլորը ասում են հզոր է։ 70 միլիոն հոգի ասում են հզոր է։ Այդ անառակը չի ամանչում իրան ցույց տա։ Հավատացյալն ամանչում ասի ես հավատացյալ եմ։ Աշխարհը խելրել է, հա։ Այն մի հատ կինո կար, ասում է, «Էս աշխարհը դնասն չի ասենս գիժ»։ Ինչի ասենս գիժ, իրոք աշխարհը խելրել է։ Անառակը չի ամանչում ասի ես անառակ եմ, ԼԳԴԲ-ն չի ամանչում ասի ես ԼԳԴԲ-ն։ Չգիտեմ, այնտեղ են բոխախով ուտող Պաշտոնյաները չեն ամանչում իրանց արածներից։ Ոչ մեկ ոչի բանից չի ամանչում։ Հենց հերթը ասնում է հավատացյալին, դե նենց չի, որ ես իմ, ուղղակի մի հատ տեղ եմ այցելում։ Անտեղ այնքան հավես ա, սենց պրոստը իմ ծանոթներն են, ընկերներս են։ Անտեղ Հիսուսն ա, ատեից սկսի։ Հա՞։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Զորության գաղտնիկը Հիսուսից խոսալու մեջ է։ Հռոմեացիս 15:18-ում գիտեք ինչ է ասում Պողոսը։ Ասում է, որովհետև ես չեմ համարձակվի մի բան խոսամ, որ Քրիստոսը չգործեց ինձանով, հեթանոսները հնազանդացնելու համար։ Խոսքով եւ գործով, նշանների եւ հրաշքների զորությունով, Աստծո հոգու զորությունով, այնպես որ Երուսաղեմից սկսած պտուտ տալով մինչեւ լյուրեկացիների կողմերը Քրիստոսի ավետարանով լցրել եմ։ Ես վերջի բառը շատ եմ սիրում։ Գիտեք ինչ ասում։ Ասում է ես ավետարանով այդ ամբողջ տարածքը լցրել եմ։ Ոչ թե կծկտուր մտել եմ երկու բառ ասել գնացել եմ, այս վերջի բառը լցրել եմ։ Այս է նշանակում մարդ, ով որ սիրարված է Հիսուսին, էլ որ ուրիշ բանի մասին չի խոսում, որտեղ գնում է իր Հիսուս, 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 լցրել եմ ասում, չեմ համարցակվի ասում, մի բան խոսել, որ Քրիստոսը չարեց ինձանում։ Պատկերացնում եք ուրա հասել, դրա համար էլ հետևանքը շատ հեշտ է, գրած է նշանների, հրաշքների զորությունով։ Մի ուրիշ տեղը գիտեք ինչ ասում, առաջի Կորինթոսի 4:19 ասում է, շուտով կգամ ձեր մոտ, եթե Տերը կամենա եւ կհասկանամ ոչ թե հպարտացածների խոսքերը, այլ զորությունը։ Որովհետեւ Աստծո արքայությունը ոչ թե խոսքով, այլ զորությունով։ Ասում է, ձեր մեջ մարդիկ կան, լոպազանում են։ Ոնց որ թե խոսում են Հիսուսից, բայց մեջը բան չկա։ Այն լինում է, չէ՞, մարդ մի բանից խոսում է, բայց զգում ես ուժ չկա ասածի մեջ։ Ասում է, ես կգամ, ասում է, այդ խոսալով չէ, կտենամ իրանց խոսքը հետևից զորություն ազատագրում է, թե չէ։ Երբ որ իրանք խոսում են, մենակ խոսում են այնքան, որ ցույց տան, որ մենք խոսում ենք։ Լինում է, չէ, մեկը խոսում է, զգում ես, ամեն ոնց որ թե խոսում է, բայց տակը բան չկա։ Մի ուրիշ երկու բար կարա ասի, բայց զգում ես այն դմ, այսինքն ոչ այնպես ամեն մի բառը, ոնց որ այնպես նստի քո մեջ, ասում ես, այն մարդ ինչ որ ուշ կար իր ասածի մեջ։ Փողոս այնպես դրա մասին է խոսում։ Ասում է Տիրոջ խոսքը ձեռը երևում է ոչ թե ճորոյա խոսության վրա, ոչ թե որ այնքան որ խոսանք նայեք ես ինչ կրոտոյ հավատացյալ եմ, ասում է երևում է դրա հետևանքի վրա։ Այն ծառեր են լինում, է որ 10 մետր բարձրացել է, բայց մի հատ պտուղ չի տալի։ Նայում ես, ասում ես բոյիտ նայեմ, թե պտուղիտ նայեմ։ Մեկ-մեկ մարդիկ էլ կան, որ ոնց որ թե աճում, աճում, աճում է, բայց պտուղը չկա։ Պողոս ասում է այդ ամեն ինչը զորությունով է զգացվում։ Պիտի զորություն դու զգա քո խոսքից, պիտի հաստատվի զորությունով քո ասածը։ Երբ որ սրտովդ Հիսուս ես չէ խոսում, նշանները չեն ուշանա։
Հրաշքները չեն ուշանա։ Գիտես ինչի՞, քո խաթր չի, որտեղ Աստված ինքը իր խոսքի հետևը կանգնած է։ Ինքը իր խոսքի հետևը կանգնած է։ Երբ որ դու գնում ես, ասում ես ինչ-որ մեկին, ես քեզ մեքենա կտամ, նայում ա քեզ, ավտոբուսով ես եկել, ու գիտես ինչ ա անում, նայում ա քեզ ու մտածում ա, այս մարդը երբ պետի վերջացնի բառադի խոսալը, փող ուննար իրան մեքենա կառներ, կներես հուշացա, մի երկու ժամ, երեք հատ տրանսպորտ եմ փոխել, եկա ասեմ ես քեզ մեքենա եմ նվիրելու, ծիծաղում ես չէ՞ այդ մարդու ասացի վրա, զորություն չկա ասացի մեջ, որտև ինքը իրանից ա խոսում, բայց երբ որ այդ նույն մարդը գալիս ասում ա, գիտես մի երեք հատ տրանսպորտ եմ փոխել, եկել եմ դրա համար ուշացա, բայց ու քեզ տարեցա մի հատ շատ լուրջ մարդու ու մեծահարուստ մարդու անուն, բայց ուղղակի ինքն ա ինձ ուղարկել, ասեց, որ մոտակա օրերս քեզ մի հատ մեքենա է ուղարկելու, փոխվեց չէ՞, արդեն հասկանում ես, որ ինքը չէ խոստվողը, իր հետևի կանգնած նա խոստվողը, ու մանումնից որ եկել ա, ընդեղ չեն խաբում, ընդեղ ամեն ինչ ունեն, դրա համար երբ որ խոսում ես, դու չես է, քոնը չի, իրանն ես ասում, իսկ ինքը իր խոսքի հետևը կանգնած ա, ինքը իր խոսքի հետևը կանգնած ա, որովհետև Աստված ամենավերև, Աստվածաշունչն ասում ա, ամեն ինչից վերև դրել ա իր խոսքը, ինքը դրա հետևը կանգնած ա, որ դա կատարվի, երբ որ խոսում ես Հիսուսից, լիքը հրաշքներ ա լինում սիրելիս, Գործ առաքելուց 14:3-ում գրած, նրանք շատ ժամանակ այնտեղ մնացին, համարձակ խոսելով տիրոջ վրա, որ վկայում են իր օրաց չնորած խոսքին, և նշաններ և հրաշքներ է լինել տալիս նրանց ձեռով, երբ որ աշակերտները համարձակ խոսում էին, էդի իրանց բաժիններ, գրածա Աստված էլ նշաններ ու հրաշքներ էր լինել տալիս իրանց ձեռով, ինքն էր անում իրանց ձեռով, անող էլ ինքնա, երբ որ դու խոսում ես, բանա փոխվում, դու կարաս հարևանիդ հետ խոսած Հիսուսից, գաստուն տենաս դու ես բժշկվե, գնաս հարևանիդ ասես, լսի, իմացել եմ, որ այն գումարը, որ պիտի տաներ փակեր պարտքդ, գողացել են, հիմա պարտքի տակ ես, այդ 3000 դոլարը պիտի փակես, վստահի Աստծուն, Աստված կպատասխանի, խոսաս, մխիթարես մարդուն, հետ գաստուն մեկ է զանգեն բանկից, ասեն քո 100,000 դոլար պարտքն ենք հեչ արել, գիտես ինչի, բանկերից չի, հարևանից չի, իրանից է, այդ ամեն ինչ իրանից է, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, Տեր օրհնի քեզ, վերջի տեղն եմ կարդում, մենք այսօր աղոթք ենք անելու, հա, այսօր աղոթելու ենք Տիրոջ հրաշքի համար ձեր կյանքում, ամեն մեկի տում ինչ-որ բժշկություն ա պետքում, հրաշք ա պետք, ընդհանուր աղոթք եմ մի հատ անելու, բոլորիդ համար, հա, աղոթելու ենք, որ Տերը իր զորությունը անի քո կյանքում, դու պիտի բան ունենաս պատմելու Հիսուսից, հիշի, դու պիտի բան ունենաս պատմելու, երբ որ այդ ընկերոջս նման, հիշում եք, օրինակը բերեցի, երբ որ քեզ հարցնեն, ասեն, օրինակ հենց քո կյանքում ի՞նչ ա արել, այնքան բան պատմես, ասեն, լավ էլի հերիք ա, էս արել, էն արել, էն արել, էն արել, հնարավոր չէր, հնարավոր եղավ, Գործ առաքելոց 14:7, Լյուստրայում մի մարդ կար, ոտներով տկար նստած էր, որ իր մոր որովայնից կաղ էր ծնված, և երբեք ման եկած չէր, սա բանալի բառը, լսեց Պողոսի խոսքերը, նա էլ նրա վրա նայեց, և երբ որ տեսավ, որ հավատք ունի փրկվելու, մեծ ձայնով ասեց, ոտներիդ վրա ուղիղ կանգնիր, և նա ցատկոտելով ման էր գալիս, լավ հրաշքա չէ, մոր որովայնից կաղ երբեք չի քայլել, գիտեք ինչ է բերեց հրաշքին, Պողոսը խոսաց Հիսուսից, եթե չխոսար այդ մարդը ամբողջ կյանքում կաղ էր մնալու, Պողոսը խոսաց Հիսուսից, գրածա երբ որ սա լսեց, հավատքը բարձացավ, երբ որ խոսում ես Հիսուսից, մարդկանց հավատքը բարձանում է, որովհետև դու չես խոսում, Հիսուսն ասում է, վերաներդ կբացեք, Տիրոջ հոգին կտանի, Տերն ա խոսում, ինքը գիտի ում համար ինչ խոսա,
թող ուղակի Տերը խոսա։ Երբ որ Տերը խոսում է քո շուրթերով, ինքը գնում է այդ մարդու են սրտի ամենածաներ, ամենավիրավոր, ամենա, չգիտեմ, տանջված լարերից բռնում, քաշում անում է։ Որ դու կյանքում չէիր մտածի։ Անողը Աստված է։ Գրեթե ցատկեց ու մաներ գալի։ Տեսեք, ես այսօր խոսում եմ ձեր հետ Հիսուսից, ճիշտ է։ Այդ խոսքը զորություն ունի։ Այդ խոսքը զորությունն է ազատագրում։ Ես ես արդեն երևի մի ժամ է խոսում եմ Հիսուսի ինչքան լավն է, ինչքան բան կարանի մեր կյանքում։ Այսօր ուզում եմ այդ խոսքը դու վերցնես այս լյուստրացու, լյուստրացի մարդու պես։ Վերցնես, որ այսօր հենց քո օրն է հրաշքի։ Որ հենց այսօր քո օրն է, քո առողջության, քո հրաշքի։ Ինչ ուզում ա լինի այսօր քո օրն է։ Այսօր դու եկել ես տիրոջ մոտ, հենց քո օրն է։ Ես մի երկու հատ հրաշք եմ կարդալու, այս վերջի թարմ հրաշքներից, որ Աստված անում ա։ Ու հետո մենք աղոթելու ենք, դու ես մարդու պես պրոստո պետի վերցնես քո հրաշքը։ Բերեք մի հատ տղա էր զանգել, ինքան դուրս եկավ խոսալը, Հայաստանից էր զանգի, ասեց, ուզում եմ հանդիպենք, ասեմ ես տեղ չեմ, ոչինչ, ես երկու ժամով կգամ Մասկվա, ուզում եմ անպայման հանդիպենք, ասում եմ, չես կարա գրես, ասում չէ, ուզում եմ մի հատ տեսնեմ քեզ, պետք ա Մասկվա գամ, Երևանում եկա, չկարացա տեսնեի, երկու ժամով, ասա որ ինձ ժամանակ տրամադրես, թռնեմ կամ խոսանք։ Ասի լավ, ես գալու եմ Երևան, կհանդիպենք։ Եթե արդեն այդ մակարդակի է մեր խոսալու բանը, Երևանում ժամանակը սխալ քիչ է, բայց երկու շաբաթից գալիս եմ, կհանդիպենք։ Գիտեք ինչ է դուրս եկավ։ Ասեց շատ ուրիշ կյանքով էի ապրում։ Մի տարի առաջվանից լսում եմ։ Խարոզներ եմ լսում։ Ասեց դու չես էլ պատկերացնի։ Իմ կյանքում ինչքան բնագավառ կա։ Բոլոր տեղերում ես չափից դուրս օրհնվել եմ։ Ամեն ինչ էսա լավացե, տենց հնարավոր չէր, լրիվ ուրիշ մարդ է, ես ինչ հակատարվում, ուզում եմ անպայման խոսանք, ով արել, ես կի չեմ էլ ճանաչում ով այնքը, չեմ էլ տեսել այդ մարդուն, բայց մեկ կա, որ այդ մարդու մամայի հետ օրորոցի կողքը կանգնած իրան օրորել է, այդ մարդու հետ մեծացել է, հա, փառք Տիրոջը, մեկը կա, որ խոսք ասում է, մորս որովայնից ինչ անունչում ես, մեկը կա, որ իրա ամեն մի վարկյանը անգիր գիտի, մեկը կա, որ ցավում է իրա համար, բայց այդ մարդուն մեկը պետի պատմի, չէ, Հիսուսի մասին, որ այդ մարդը վերցնի Հիսուսին, ասի, հա, բայց իրոք, կներես, որ այսքան տարի ուշադրություն չեմ դարձել նրան, որ դու իմ հետ ես, մի քանի հատ թարմ հրաշք կարդամ, հա, ու հետո աղոտ կանենք մենք, Բարև ձեզ, հովիվ գոր, ես վկայություն ունեմ, եղունգների ψորիազուն է, 3 տարի բուժվել եմ, չեր անցնում։ Ես կոմս սկսում եմ հիվանդությունները ճանաչել արդեն, հա։ Եղունգների ψորիազ, հա, հենց հիվանդությունը փաստորեն կա։ Մարտի 25-ին, մի շաբաթ առաջ, ծառայությանը կանգնեցրեցիք, աղոթեցիք ψորիազի և մի քանի հիվանդության համար։ Եվ իմ ψորիազը հոդս է ցնդել, չկա։ Բժշկվել եմ, փառք Աստծուն։ Գիտես, նկարներ էր ուղարկել այդ քուրիկը, ֆոտոներն ուղարկել է ձեռքերը լրիվ մաքուր, չգիտեմ առաջ ոնց է եղել, մենակ լավերն է ուղարկել, քուրիկները չեն սիրում, չէ, վատ բան ցույց տան, հա։ Գիտես ինչն է հետաքրքիր, 3 տարի բուժվել է ինքը, ոչ մի բան չի օգնել, բայց այդ օրը գրածա, երբ կանգնեցրեցիք աղոթքի, գիտես 3 տարի տարապել է, բայց իրան պետք էր մի օր ուղղակի կանգներ Հիսուսի առաջ, այս կոմը 3 տարի տանջանքնա, գումարներ ծախսել, ժամանակ ծախսել, ցավալի պրոցեդուրաներ, այս կոմը ուղղակի Հիսուսի առաջ կանգնել է, մարդ երկուսն էլ փորձել է, ու գիտեք ինչա գրել, գրածա հետաքրքիր է, ինքը սենց մի հատ բառ օգտագործել, գրել է, ψորիազը հոդս է ցնդել, չկա։ Մեզ պետք է ուղղակի տիրոջ առաջ կանգնենք։ Մնացած ինքն է անում, սիրելիս։ Այս մարդը ցատկեց։ Փառք Տիրոջը։
Ես մարդը գրած է, երբ որ Պողոսին նայեց, տեսավ հավատքը, Պողոս ասեց վեր կաց ու ինքը կանգնեց տիրոջ առաջ։ Ու ամեն ինչ փոխվեց։ Մի ուրիշը գրել էր էլի։ Այսինքն ինձ բարեկամս էր գրել իր ընկերու մասին։ 42 տարեկան նոր ամուսնացած ասել էին չես կարա երեխա ունենաս, ինչ որ շատ միոմաներ ունի ու ինչ որ խնդիրներ։ Անցած ամռանը աղոթել եմ իր համար, ապրիլի մեջ երեխայա ունենալու, առանց խնդրի։ Փառք տիրոջը, այսօր առավոտյան, թե երեք չեմ, երեք ոնց որ, հա, երևի երեք էր, մեր Կրասնադարի Կարենը զանգեց, ծառայություն էին ունեցել մի քանի օր առաջ, ուռուցքով կին է եկեք կանգնել է, բոլորի ներկայությամբ մեծ ուռուցքով աղոթել են, բոլորի առաջ, մի քիչ հետո, վաղը մյուս օր չէ, ուռուցքը չկա, չկա, Փառք Աստծո, ինձ նամակ էր ուղարկել, 8 տարվա ամուսիններ ռուսական եկեղեցուց, հավատացյալ վաղուց, երեխա չունեն, չեն կարա ունենան։ Նամակ էր ուղարկել իրան շնորհակալությունը, մենք արդեն հղի ենք։ Աստված ամենակարող է, սիրելիս։ Աստված ամենակարող է։ Գյումրիում մի հատ քուրիկի համար աղոթել է, իջել իմացե Խնձորի չափ ուռուցք ուներ։ Աղոթքից հետո իջել էր գնարդուն, ճամփին ներսից Սուրբ Հոգին ասել, բա չես ստուգում, մոռացել ես, պիտի ստուգեիր։ Ասում է անգամ ման էի գալի ուրա, մի հատ պուճուր կետ էր վերջում գտել, Խնձորի չափ ուռուցքից, մի հատ կետ էր գտել փոքր։ Աստված հրաշագործ Աստված ասիրելիս, ու գիտես ինչն է հետաքրքիր, վերջերս, ես չգիտեմ ինչով է պայմանավորված, Տերը ուղղակի լցրել է այդ զորությունը, հրաշք հրաշքի վրա, մեր բոլոր եկեղեցիներում, տարբեր տեղերից լսում եմ նույն բանը, հրաշք հրաշքի վրա, հա, Աստված ուզում է իր ձեռը ցույց տա մեզ, ուզում է ասի, որ ես ոչ միայն գրքի մեջի Աստվածն եմ, ես այսօր քո Աստվածն եմ, ես ոչ միայն գրքի մեջ էի բժշկում, կարմիր ծովը բացում, արևը կանգնացնում, այսօր ես քո կյանքում կարամ ցանկացած վառող կրակ կանգնացնեմ, ասեմ կանգնի գործ կանելու, չխանգարես։ Փառք Տիրոջը, հիմա մենք աղոթելու ենք սիրելիս, աղոթելու ենք քո հրաշքի համար, որ Տերը հենց քո կյանքում հրաշք անի, քեզ բժշկություն է պետք, չգիտեմ, ֆինանսական ինչ-որ հաջողություն է պետք, ամուսնանալը պետք, կամ ու ամուսնացել ես, երեխա ես ուզում, կապ չունի, Աստված հրաշագործ է ամեն մեկից համար, բոլոր նրանց, ովքեր մեզ նայում են, ձեզ էլ ա վերաբերվում սիրելներս, Աստված հեռավորության Աստված չէ, Աստված հենց հիմա ձեր կողքնա, ամեն մեկիդ կողքնա, դրա համար եթե դու տանից ես նայում, խնդրում եմ ոտքի կանգնես, ի նշան նրա, որ ցատկել ես Տիրոջ առաջ քո հրաշքի համար, բոլորդ ոտքի կանգնեք, աղոթենք Տիրոջ հրաշքի համար, աղոթենք, որ Աստված պատասխանի, հալելույա, երկնային արքա մեծարում ենք քեզ, օրհնում ենք քեզ, ու ասում ենք շնորհակալություն, փառավոր կատարյալ Սուրբ Արքա, Տեր, մենք այսօր ուզում ենք վերապրենք քո զորությունը, Տեր, ես խնդրում եմ հենց հիմա, Տեր, իջացնես քո փառքը այստեղ, իջացնես քո փառքը ամեն մեզ դիտողի վրա, Տեր, ու քո հրաշք անես Հիսուսի զորավոր անունով, ես քանդում եմ ամեն տեսակ հիվանդության արմատ, ես քանդում եմ ամեն տեսակ քաղցկեղի, չբերության, ψորիազի, շաքարի, ամեն տեսակ սխալ զորություններ, ամեն տեսակ հիվանդության ոգիների իշխանությունը ձեր կյանքից, ես քանդում եմ անգինայի դևի իշխանությունը, ես քանդում եմ ամեն տեսակ պղծության հոգու, շնության անառակության, նարկոմանիայի ամեն պիղծ զորությունների իշխանությունը ձեր կյանքերից,
Ես քանդում եմ բամբասանքի ոգու ու շատակերության դևի իշխանությունը ձեր կյանքից։ Ուրճակում եմ միայն ու միայն տիրոջ կամքը ձեր կյանքում։ Ասեմ եղի ազատ ամեն կապանքից, եղի բժշկված ամեն ցավից։ Հիսուսի զորավոր անունով Տեր իջացրու փառքդ, հրաշքարա ամեն մեկի կյանքում։ Տեր թոթափի ամեն մարդու վրից ֆինանսական ճգնաժամները, ելք տուր ամեն մարդու Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Օրհնում եմ ու ասում եմ տիրոջ հրաշքը ամեն մեկի կյանքում։ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։ Ամեն, փառք տիրոջը սիրելիս։ Փառք, փառք, փառք մեր Աստծուն։ Փառք տիրոջը։ Փառք Աստծուն։ Փառք մեր Աստծուն։ Սիրելիս, ինչքան շատ վկայես Հիսուսից, այնքան տիրոջ զորությունը ավելի շատ կգործի քո միջոցով, սիրելիս, ինչքան շատ վկայես։ Մի բան եմ խնդրելու քեզանից, եթե քո հրաշքը կվերցնես, եթե կունենաս քո հրաշքը, գոնե 3 հոգու պատմի դրա մասին, հա, գոնե 3 հոգու կասես ինչ արեց Աստված, որ Աստված փառավորվի քո միջոցով։ Երբ որ դու պատմում ես, ասում են փառք Աստծուն։ Հա։ Գոնե 3 հոգու կպատմես։ Տերը բժշկեց, Տերը ազատեց, Տերը խաղաղություն տվեց, Տերը ես արեց, այն արեց, այն արեց։ Գիտես, 2 շաբաթ եմ եղել Հայաստանում, այնքան մարդ է հրաշքի մասին խոսած է, որ Աստված ինչ է անում, Աստված ինչ արեց այդ ծառայությունների ժամանակ։ Որ սկսեմ կարդալ, ես մի օր որոշել եմ, գիտես, մի օր անելու եմ վերջը։ Հավաքելու եմ շատ նամակներ, իսկ նամակներ շատ են գրում։ Տարբեր մարդիկ Աստված ոնց է բժշկել, ազատագրել։ Մի օր բարձրանամ ծառայությանը, ոչ մի բան չխոսամ, մենակ նամակ կարդամ։ Դրանից մեծ վկայություն, որ Աստված ամենակարող Աստված է։ Գիտեք, նամակներս հենց այն չեն, անուն ազգանուններով է, ուղղակի չեմ ասում մարդկանց անունները, որովհետև շատ մարդիկ չեն ուզում իրանց անունը տաս։ Չէ, ուղղակի չեն ուզում։ Բայց որ հետաքրքրության համար, ով որ մոտենա, կարամ ասեմ, հեսա, ես նկարը, ես էլ մարդը։ Դες սրանք իրական մարդիկ են։ Իրական մարդիկ են, որ մի օր ուղղակի ցատկել են տիրոջ առաջ, վեր են կացել կանգնել են ու Տերը հրաշ կարել է, հա։ Պողոս ասեց, վեր կաց կանգնի հենց հիմա։ Չնայած որ այ մարդ, հələ ոտս սենց է, հələ ես սենց եմ, կյանքում չեմ կանգնել, ի՞նչ կանգնել։ Եթե այդ Հիսուսը հրաշագործ է, ես այդ Հիսուսին եմ ուզում տեսնեմ հիմա։ Ուզում եմ տեսնեմ, կանգնում եմ, դեթո վազեմ, գրածա ցատկոտում էր։ Ամեն այդ ինձ վերցրուք ու հրաշքը ու ցատկոտելով գնա մարդկանց պատմի, ես հրաշք եմ ունեցել, տեսեք, հա, այն որ խոսում ես ու հրաշքը ցույց ես տալիս։ Փառք տիրոջը, Տեր օրհնի քեզ հաջորդ շաբաթ հրաշք ալնելու։ Մեր Տեր Հիսուսի հարությունն է, աշխարհի ամենամեծ հրաշքը, գիտես որն է, երկնքի համար աշխարհի ամենամեծ հրաշքը, գիտես որն է, որ մի հատ անհավատ մարդ Հիսուսին ընդունում է Տերու փրկիչ, որ մեկ ապաշխարում է։ Սա աշխարհի ամենամեծ հրաշքն է։ Դրա համար բեր նոր մարդիկ, որ այդ հրաշքը մենք տեսնենք։ Բայց այսօր էլ հրաշքի օր է։ Ես խնդրելու եմ ձեր բարձրացնել այն մարդիկ, ովքեր առաջի անգամ են, ուզում ենք ողջունենք ձեզ։ Եթե առաջի անգամ ես, պարզի ձեռքը։ Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի բոլորիդ, Տեր օրհնի բոլորիդ։ Սիրելիս, եթե դու առաջի անգամ ես, ես ասում եմ, այսօր դու քո հրաշքը տանես տուն։ Ես ասում եմ, եթե առաջի անգամ ես, դու ի՞նչն ես ներքև էստեղ, ես էլ իշնեմ էստեղ, իրար հետ մի աղոթք անենք։ Կանք Հիսուսի մոտ ասենք, դու ես միակ Տերը մեր կյանքի։ Եթե առաջի անգամ ես եկե մեր մոտ, ուրիշ եկեղեցու չես եկե, առաջի անգամ ես այսպիսի եկեղեցում, խնդրում եմ իջի առաջ։ Տերը օրհնի ձեզ, ովքեր որ մեզ համացանցով են նայում, դուք էլ իմ հետ կկրկնեք այս առողջը։ Աստված օրհնի ձեզ։ Տերը օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ։ Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի քեզ հրաշք, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ շատ, մեռնել չկա, ապրում ենք, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, օրհնված լինեք,
Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, ձեզ բարևեցի, չէ, Տեր օրհնի ձեզ, հրաշք օրհնված լինես, օրհնված լինես, օրհնված լինես ցանց. Ես գնամ այն կողմն է բարևեմ ու իմ աղոթք են կանելու, ձեզ չեմ բարևել, Տեր օրհնի ձեզ, ոչինչ, մի անգամ էլ, ձեզ բարևել եմ արդեն, Աստված օրհնի շատ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, Փառք Աստծուն ձեր համար, ձեզ բարևել եմ, չէ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ, օրհնված լինեք, Աստված օրհնի ձեզ, ծափար եք էլ իրան, ժողովուրդ, Տեր օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի շատ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, Տեր օրհնի ձեզ, Փառք Տիրոջը ձեր համար, Սիրելիներս, գիտեք ինչի համար եք իջել, խնդրում եմ մի լարվի, դու ստեղ Աստծո տան մեջ ես, իրանք բոլորն էլ մի անգամ իջել են, բոլորն էլ իրանք մի անգամ իջել են, Աստված օրհնի ձեզ շատ շատ, գիտեք, մի անգամ գալիս ենք Տիրոջ առաջ, մի հատ կարճ աղոթք ենք անելու, ընդհանրապես աշխարհի ամենալավ աղոթքը գիտես որն է, որ մտնում ես սենյակդ, դուրդ փակում ես, դու ես քո Աստված, այն որ Երեխեն գալիս է հոր մոտ, այն որ չես մտածում ինչ խոսաս, հանգարցխալ բար չասեմ, մոտ մեզ ասում ես պապ դե սենց է իրավիճակը, խնդրում եմ օգնի, ամենալավ աղոթքը երբ որ ձևականություն չկա, դու ես քո հայրը, դու պարզ քո հոր առաջ բերում ես, ինքը քեզ լավ գիտի ինչ կա քո մոտ, բայց ուզում ա դու ասես իրան, պատմես, հաշվի նստես իրա հետ, որ ցույց տաս, որ իրա կարծիքը հարգում ես, որ երբ որ գալիս ես ասում ես, տեր դե ես եմ ինչ կամ չկան, խնդրում եմ մի բան արա, այն ժամանակ ասում ա, այ կտենաս, հեսա ինչ պապա ունես դու, դա ամենալավ աղոթքն ա, երբ որ մտնում ես սենյակ, դուրդ փակում ես ու առանձնանում ես քո Տիրոջը, այսօր ուղղակի ես ձեզ խնդրելու եմ իրան մոտենալու աղոթք անենք, այսօր մոտենանք, որ վաղվանից արդեն մոտեցած ինչ ուզում ես ուզես, ես խնդրելու եմ ուղղակի գաս Հիսուսի մոտ, ասես Տեր ջան, կներես մինչև հիմա ոնց ապրել եմ, կներես որ խաբել եմ, կներես ես եմ արել, ամեն մարդը իր կյանքում մեղքեր գործում ա, գանք Հիսուսի մոտ, ասենք Տեր, կներես, գիտես մեծ մարդ եք, տեսեք բոլորդ ձեր կյանքում հաղթանակներ ունեցել եք, ճիշտ ա, շատ հաղթանակներ եք ունեցել, աշխարհի ամենա մեծ հաղթանակը Հիսուսի ոտերի մոտ պարտվելն ա, այսօր դու եկել ես, պարտվես Հիսուսի ոտերի մոտ, բերես քո եսը, քո այդ ամբիցիաները, ամեն ինչը դնես Հիսուսի առաջ, ասես հանձնվում եմ, քեզ եմ հանձնվում, պրծավ, ուզում եմ հիմա դու տանես, այդ ժամանակ Հիսուսը վերցնում ասում ա, դե հեսա կտենաս կյանքը ոնց ա լինում, երբ որ դու իմ հետ ես այդ կյանքը անում, դրա համար ես խնդրելու եմ, եթե դու այսօր պատրաստ ես, Տիրոջին ընդունես որպես Տեր ու Փրկիչ, ուղղակի իմ հետ կրկնես, մեզ համացանցով նայողներն են, խնդրում եմ կրկնեք իմ հետ, եթե առաջի անգամ եք, ուղղակի գալու ենք, ասենք Հիսուս ջան, կյանքս քեզ եմ տալիս, կներես հիմա ես բոլոր մեղքերի համար, եթե պատրաստ ես, խնդրում եմ, աչքերդ փակի, իմ հետ կրկնի, ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար, ինձ մեղքերից ազատելու համար, ես ներողություն եմ խնդրում, իմ առած բոլոր մեղքերի համար, և հրաժարվում դրանցից, խնդրում եմ, ների ինձ, մաքրի ինձ և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով, այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալիս, դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն, ամեն, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, Աստված օրհնի ձեզ, Աստծո օրհնությունը թող ձեր հետ լինի սիրելիներս, Աստվածաշունչը ասում ա, երբ որ մեկը ես աղոթք անում ա, իր անունը գրվում ա կյանքի գրքի մեջ, գիտես, պետք չի գնաս 10 տարի ճգնավոր ապրես, չգիտեմ ինչ տառապես, որ Աստված քեզ ընդունի իր գիրկը, հերիքը գաս ասես կներես իմ արածի համար, կյանքս քեզ եմ տալի, Հիսուս ասում ա, վերցնում եմ կյանքդ, հիմա իմն ա քո կյանքը, կթողես ես տնորինեմ, արի մաքուր ապրենք, արի սուրբ ապրենք, մնացածը ես քո համար կանեմ, այսօրվանից Հիսուսը քեզ գրկել ա սիրելիս, ուղղակի ապրի ճիշտ կյանքով, հեռու մնա մեղքից, սկսի այցելել եկեղեցի, եթե հարմար ա մեր մոտ կարաս գաս, չէ որտեղ ուզում ես գնա, մենակ նորմալ եկեղեցինի Հիսուսի մասին խոսան, Ախմեդի մասին հանգար չխոսան, հա, մենակ կարևորը դա է, որ գնաս մի տեղ, որտեղ Հիսուսի մասին են խոսում, որտեղ կենտրոնը Հիսուսն ա, որտեղ մեր բոլորիս նպատակը Հիսուսն ա, ամեն,
Տերը օրհնի ձեզ, ես կխնդրեմ նաև մի պահ ուղղակի դահլիճը պահի ձեռքերը, աղոթենք, օրհնենք ձեր կյանքը, ձեր ընտանիքները, լավ, կարելի է, լավ, խնդրում եմ, պարզեք աղոթենք. Երկնային արքա, ես խնդրում եմ քո օրհնությունը ուղարկես, մեր քուր եղբայրների կյանք, քանդես սատանայի բոլոր ծրագրերը իրանց կյանքերից, իրանց ընտանիքներից, լսնես իրանց տները քո պարքով Տեր, Հիսուսի զորավոր անունով, օրհնում ենք մեր քուր եղբայրներին, համացանցով նայողներին, ուրճակում ենք Տիրոջ օրհնությունը ձեր վրա, ձեր ընտանիքների վրա, Տիրոջ երկնային միջամտությունը ձեր կյանքի ամեն բնագավառի վրա, օրհնում ենք ձեզ ու հանձնում ենք այն Տիրոջը, որին որ հավատացիք, Հիսուսի զորավոր անունով, ամեն, ամեն. Քարտ Տիրոջը, սիրելիներս, քարտ Տիրոջը, մի բան եմ ձեզ խնդրելու, սիրելիներս, եթե ձեր համար դժվար չի, մենք ուզում ենք ձեր հետ ծանոթանանք, ուզում ենք ձեզ նոր կտակարան նվիրենք, աշխարհի ամենաթանկ գիրքն է դա, որը որ կյանքի ճանապարհ է, ես խնդրելու եմ մեր դահլիճի, մեր ժողովրդի ծափահարությունների ներքո, եղբոր այդ բարձրանակ վերև, մենք էլ կգանք համ կշփվենք, համ կծանոթանանք, Աստված օրհնի ձեզ, ամեն շաբաթ ժամը երկուսին սիրով սպասում ենք ձեզ. Տերը օրհնի ձեզ, մի անգամ եւս շնորհավոր, ես կխնդրեմ